Վարչապետ Փաշինյանը օրեր առաջ իր Facebook-յան էջում հերթական ոգևորիչ վիճակագրությունը հրապարակեց, համաձայն որի այս տարվա մայիս ամսին, նախորդ տարվա մայիս ամսվա համեմատ 13.182.000 հատ ավել ՀԴՄ կտրոն է տպագրվել, որը անշուշտ կարևոր ցուցանիշ է եւ խոսում է այն մասին, որ եւ տնտեսական ակտիվությունն է բարձրանում Հայաստանում եւ ստվերն է կրճատվում։ Եվ եթե խոսել լինենք ստվերի կրճատման մասին, ապա կարող ենք արձանագրել, որ այո, տեմպերը շատ այս պահին գոհացուցիչ են, սակայն բոլորս էլ հասկանում ենք, որ դեռևս հսկայական պոտենցիալ կա էլ ավելի շատ մուտքեր ապահովել բյուջեի համար, եւ այս առումով կարծում եմ ակնհայտ է, որ կան ավելի դժվար հայտնաբերվող այդպիսի մուտքերի աղբյուրներ եւ ավելի հեշտ հայտնաբերվող, հեշտ հայտնաբերվողների թվում են բենզինլցակայանները մասնավորապես, որոնցում ստվերը հայտնաբերելու համար նույնիսկ հսկիչ գնում էլ անհրաժեշտ չէ, այլ կարելի է պարզապես արտաքին հսկողություն սահմանել, նույնիսկ տեսանկարահանման միջոցով, և հայտնաբերել, որ փաստացի օրվա ընթացքում անընդհատ մեքենաները գալիս են, լիցքավորվում են և նրանց ՀԴՄ կտրոն չեն տրամադրում։ Այդպիսի մի քանի լցակայաններից ես ինքս օգտվել եմ այս ամիսների ընթացքում, որտեղ լցնելուց հետո, երկար սպասելուց հետո ինձ հարց էին տալիս, ախպերս ՀԴՄ պետք է թե չէ, այսինքն այս ոճով, և զարմանում էին, և երբ ասում էի պետք է, բայց ոչ թե ինձ այլ պետությանը, և մի հարցում ուղեցի Պեկին, և պատասխան ստացա, որ փաստացի 500 բենզալցակայան կա Հայաստանում ներկայումս և 40 գազալցակայան, որոնք աշխատում են շրջարկի ռեժիմում, այսինքն չեն գերազանցում որոշակի շեմ, առաջ 58 միլիոններ, հիմա կդառնա 115 միլիոնը, որը երևի համաձայնվեք, որ աբսուրդային է։ Հարցս հետևյալն է, երևի պարոն ֆինանսների նախարարին, քանի որ նա է մշակում քաղաքականություն այս ոլորտում, բայց պարտադիր չէ, արդյոք պետք չի սահմանել որոշակի գործունեության տեսակներ, որոնց համար այս ռեժիմ մտնելը հնարավոր չի լինի, ինչպես մենք օրինակ նույնը անում ենք միկրոձեռնարկատիրության շրջանակներում։ Այսինքն պոտենցիալ ակնհայտ է, որ այստեղ որևէ միջին և մանր բիզնեսի խրախուսելու խնդիր չկա, եթե մարդը գազալցակայան ունի, այլ ինչ փոքր և միջին բիզնես էլի։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղեզյանը։ Քննարկենք, որովհետև հնդացս պատասխանել հնարավոր է, թե հնարավոր չի, գործնականում իր մեջ ռիսկ է պարունակում, որովհետև եթե ես հիմա ասեմ, չէ, դա անհնար է, կարող է քննարկումների արդյունքում պարզվի, որ լավ էլ հնարավոր է, և ճիշտ հակառակը, որովհետև ինքը ըստ էության մինչ այժմ չհնչած տեսակետ է, բայց դա չի նշանակում, որ գոյություն ունենալու իրավունք չունի, հետևաբար առաջարկում եմ փորձել իրան տեղափոխել քննարկման դաշտ, ինչպես գիտեք, մենք ճշտարակային օրենսգրքում լայնածավալ և ոչ լայնածավալ նաև այսպես տեղային փոփոխություններ ենք անում տարբեր տեսակի, իրան անընդհատ տարբեր ուղություններով փորձում ենք փոփոխությունների ենթարկել, բայց դա չի նշանակում, որ մենք մեր օրակարգից համակրենք հարկային համակարգը ընդհանրապես փորձանելու վերագնահատել և ըստ դրա որոշումներ կայացնել, թե ինչպիսին պետք է լինի նաև կարգավորները այդ բնագավառի։ Հետևաբար, եթե նույնիսկ ոչ կարճաժամկետ հատվածում, թեպետ հասկանում եմ, որ խնդիրը էական է և ինչքան շուտ այնքան լավ լուծում գտնելը օգտակար կլինի, այդուհանդերձ կարող ենք իրան որևէ ժամանակահատվածի համար քննարկել և արդյունքում ըստ դրա գալ եզրահանգման, եթե դեմ չեք իհարկե։ Արձագանք, պարոն Առաքելյան։ Իհարկե դեմ չեմ, շնորհակալություն ձեր այս արձագանքի համար, արդեն իսկ լավատեսությունն է ներշնչում։ Տեսեք, մենք սա անելով բազմաթիվ խնդիրներ ենք լուծում, առաջինը լիցքաթափում ենք մեր ՊԵԿ-ի վարչարության և այդ վերլուծական գործառույթները, որովհետև հակառակ դեպքում անընդհատ ստիպված ենք լինելու ռեսուրսներ ներգրավել, որպեսզի սա հայտնաբերենք։ Մյուս կողմից ազատում ենք այդ բենզալցակայանների աշխատողներին ըստ էության օրենքին դեմ կամ իրենց խղճին դեմ գործողություններ կատարելու պարտականությունից, և ի վերջո երաշխավորված կերպով ապահովագրում ենք բյուջեի եկամուտները, այնպես որ միգուցե արժի ավելի արագացված տեմպերով
այս մեծ փաթեթը ընդունելուց հետո ձեռնամուխ լինել նաև որոշակի փոփոխություններ ես ստացությամբ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես էլ ճիշտ ասած ինձ համարում եմ լավատես, բայց ոչ այն աստիճանի, որպեսզի այսպիսի պատասխանը միանգամից ընկալ եմ, որ մենք համաձայնություն ձեռք բերեցինք, այդուհանդերձ մենք կշռենք բոլոր հնարավոր ռիսկերը, և ըստ դրա ենթադրում եմ, որ կգտնենք հավասարը կշռված ճիշտ լուծում, որպեսզի կարողանանք կառավարել այդ ռիսկերը։ Ես համաձայն եմ նաև ձեր ընդդիտարկման հետ, որ վարչարարության ռեսուրսների օգտագործումը նույնպես պետք է մաս լինի որպես գործոն այդ հավասարակշռելու ճանապարհին, որտեղ հակառակ դեպքում կստացվի, որ մենք ներդրումներ ենք կատարում կամ ծախսեր ենք կատարում, որը արդյունքի տեսակետից դժվար կլինի հիմնավորել։ Շնորհակալ եմ։